Կառավարությունը առաջարկում է տարկետ բան իրավունքը տարածել բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական և մաթեմատիկական մասնագիտություններով սովորողների վրա։ ԿԳՄՍ նախարարի կարծիքով ջութակ նվագողը կրթական դաթար տալով ու ծառայության գնալով մեծ բան չի կորցնի, բայց բնագետը և տեխնոլոգը կկորցնեն։ ԿՊԱ-ական Քրիստինե Պողոսյանը որպես 3 տղաների մայր պնդել է, որ տարկետման հնարավորություն տրվի բոլորին։ Մեկ այլ ԿՊԱ-ական ըստ էության առաջարկել է տարկետման փոխարեն օգտվել 24 միլիոն դրամի դիմաց 2 տարվա ծառայությունից ազատվելու հնարավորությունից։ Քրիստինե Պողոսյանին դուր չի եկել, որ գործընկերը իրեն նայելով է փողով ազատվելու օրինագծի մասին հիշեցրել։ Ես ամեն ինչը տենալով, ես ամեն ինչը բանանելով, երբ որ գալիս է պաշտպանության նախարարության կողմից ներկայացված ծրագիրը, մի էսպիսի ող, օյ, օյ, ոնց կլինի, ոնց կլինի։ Ոնց կլինի, այդ փողը բա պետք է տանեին, չէ՞, ինչ որ մեկին կաշարկ տային, երեխուն ձևակերպեին, բա։ Ձեզ չեմ ասում։ Շատ ես չպրտում մի կողմ։ Ես հարցի հետ խնդրում եմ մի նոր էկող փաթեթը մի կապեք։ Շատ լավ, շատ լավ։ Մեծ կապ ունի, Տիկին Պողոսյան, տարկետից եք խոսում։ Հիմա տարկետում հետ բերեք։ Ես խնդրում եմ, Տիկին Պողոսյան, դուք հիմա Տիկին Պողոսյան, թողեք մարդը ելույթի իրավունք ունի, ասի, ավարտի։ Ձեզ չի ասում։ Ձեզ Տիկին Պողոսյան, հիմա դուք չեք ուզում ձեր գործընկերը ելույթ ունի։ Պողոսյան, ես ձեր ասացի մասին չեմ ասում, ես մեդիա ցանցում եղածի մասին եմ ասում, որ ելույթում ձեզ Պարոն Ալեքսյանյան, դուք մենք դուրս գալու բանալի չեք, ասենք շիննու։